Bajanur tagrve galiki ev taratsek tesanyutere. Dzer ajaktsutyuny shat karevor e mes hamar. Miasin menk hasaneli enk dartsnum zhogovrti zayna hanrutyana. Sarner Tatarstanits zhamanak ev khagher khagan sherjapagvan ev ani paragavan vesor veratartsen yete tser yerekhanerin chsovoresnek mesropian tarer patmutyuny en zhamanak iharke databarteli et iharke vochnchutyun ek. Am văzut vor, băsă cărțime vor mierc cu toco săzib cazme. Ne vor rusa stânu mec, abru mec piten vor băi. Car dașna gun ureman jandăcti ierkerum băpete încel neic. America e democrația, xagai ca te Franța e azadutun necuzum. Am văzut vor încă urem verat arcec, bolorat verat arcec, hat capes neran copcer carogen meset. Միասին Հայաստանի շենքը կառուցել, որը խիստ արդիական է լինելու գիտարդյունաբերական, ագրոարդյունաբերական համալիրով և խիստ պաշտպանված հայկական բռունցքով, հայկական բռունցքով։ Դուք հիշում եք, չէ՞, եթե ասեմ, Սամվել Վեբը կարծում եմ կարդացել եք, Վասակ Զորավարին, մեր սպարապետին հիշում եք, շապու արքային ինչ էր ասում, ահա ասում է գերի եմ, դուք էլ եք Ռուսաստանում գերի էլ, ասում է Եթե երբ որ ես գերի չէի, ես այն հսկան էի, որ իմ ոտը, որ սեղմում էի, որ բլրի վրա, նկատի ունի Պարսկաստանը, մյուս թշնամիները, այդ բլուրը փշերվում էր, խորտակում էր, անեանում էր, ուրեմն Հայաստան այդպիսի երկիր է լինելու, վերադարձեք բարեկամներ և ստեղծենք մեր պետականություն, այլապես մեղադրելու խնդիր չկա, ուրեմն եթե չէ ձուլվելու է, գնաք, այնքաններն է ձուլվել, առանձնապես մի բան չի, մենք այն տեսակետը չենք պաշտպանում, որ գիտեք ամեն ինչ անենք հանգարցրանք չձուլվել, եթե ձուլվել եք, հաջողություն ձեր, տարեք մողորդատարով է ձեզ բան ասում, ոչ մի բան էլ խնդիրը չկա, մանավանդ այդտեղ աղջիկները շատ է, շատ արագ ձուլելու հատկություն ունեն, դա ռուսական մշակույթի մեջ է մտնում, ուրեմն ես կանով ավարտենք, մեր իմ խոսքը չդիտեք Ռուսաստանի, չգիտեմ որը մեկի դեմ, բայց մենք դեմ ենք բոլոր նրանց, ովքեր ձիերի սմբակներով արշավում են Հայաստանի դեմ, դրանք լինեն գերմանացիներ, թուրքեր, ռուսներ եւ այլն, իսկ այսօր Հայաստանի վրա արշավում է Ռուսաստանը իր հետ ունենալու թուրքական, ադրբեջանական գորիլային, այնպես որ բնական է մեր քննադատությունն ու դժգոհությունը նաև ընդրզում է, որ լինելու է, մի վախեք, անկախությունը Հայաստանին շնորել է ուրեմն Աստված և կարող է նա որոշել վերցնել, իսկ Աստված այդպիսի որոշում քրիստոնյա ժողովրդավարական գուսակցությունն ասում է չունի, վստահ եղեք, այնպես որ ամեն ինչ իր տեղն է գնելու, բայց հայերիդ ասեմ, ժամանակ չունենք, ժամանակի սով ունենք, աշխարհը ձեզ չի սպասում, հատկապես Պուտլերը շտապում է, ուրեմն գորիլան շտապում է, մնացածները շտապում են, աշխարհակարգը փլուզվում է, հերթական անգամ ես, որ մենք միտք չունենք փլուզվող աշխարհակարգի փլատակների տակ մնանք, մենք այս Հայաստանը դարձնելու ենք այն կորիզը, որը լինելու է համաշխարհային քաղաքագրության ջահագիրը, եւ խոսքս ավարտում եմ առաջին հանրապետության արվեստներից եւ գիտության նախարար Նիկոլ Աղբալյանի խոսքով, որը 1915 թվականի հունվարի 31-ին արտասանեց, ուրեմն առաջին համալսարանի բացման հանդիսավար արարողությանը հունվարի 31-ին մի սենյակում, որտեղ փայտ չկար, որպեսի տակություն լիներ, բայց կար մշակութային ջերմություն և համաշխարհային պետությունների բոլոր ներկայացուցիչները, բացի Ռուսաստան ներկա էին, Ճապոնիայի դեսպաններ ներկա, Անգլիայի, Ամերիկայի մասին չեմ ասում, Ֆրանսիայի եւ այլն, բայց ռուսները չկային համալսարանի բացման ժամանակ։ Ինչ է ասում Նիկոլ Աղբալյան, ասում է, որ այսօր մենք հայկական բարձրագույն վրա վառում ենք գիտության ջահը, եւ այդ գիտության ջահը պիտի լուսավորի առաջավոր Ասիան։ Մենք այսօր եւ այսու է շտաբելով, ժամանակ չկա, պիտի վառենք Հայաստանի այն ջահը, որ պիտի լուսավորի իր ամբողջ միջավայրը, բայց այդ ջահը չի լինելու հայկական այն լամպի լույսը, դա լինելու է կորիզ, որը կճառագայթի բոլորի վրա, եթե Հայաստանի նեղություն կտան։ Արժանապես